Bare pollo și pronunțare de Vinity Dark Sack. Yeah. Ah, Michael, ban, din asta vor că zău harte. Vom vor să din. Da, da, mai mai de bine. Pa, pa. Eu la mahaș la mal. E să. Take the shank by whatever, but Sack. Inch. Tu te sari în sari. Ce? Orto ușni hobok favope. Ինչքան հավաք վավ. Օպե դեմ 10 հատիկ բան ունեմ, բայց ես մի հատ կերկա եմ առնում, որովհետև մի հատ կտան 7 հատ ոսկի ունեի։ Դանիա ոսկի եկա ունի, հեսա կան էսա։ Բայց ի՞նչ տան չեղը։ Մի խոսքով լուր են, այսօր մենք խաղենք մտնգավ։ Կետրոն, կարապ կապը արի 10 հատ տամ էլի ախբերական, չէ՞ քցել եմ։ Դավա հետը տամ դուքի վրա եմ քցե։ Դավա ինձ մի քիչ էլ ճպետ տա։ Դուքի վրա եմ քցե։ Էդ ալոզին դուինտ, ալոզին դուինտ։ 3 հատ մնաց։ Բասիկ 10 հատ պետք։ Դե էդ ալոզին քցի։ Քցում եմ գնա։ Na, cum am zis era, puțin mart ce a pasit Luca. Cred că մենք հիմա այս օրը դենք հավաքում, չէ՞ դերս կապերը մեր մոտ քար կհավաքի լիքը։ Ու այսօր ժողովրդի թե փորձենք ցանկ դերտենք 4 հատ թիմը, դե մեր նարկը։ Ու դեզապը մենք ցում մենք ես ու դու ենք ճուգիր մեր բարսիկներից մարդ չկա դժվար կլինի մի քիչ որտեվ իրենք քիչ են լսել։ Օպե հենա կարմիների թիմում լամա խաշլաման լուրջ տիպը։ Օ վե պալյուս Էրիկը ընդեմ յութուբերների ահա ով կգրեմ կարծով ժողովի են բարձրաբար դու գրեք կոմենտում ինչ է կարծում վիլիկինի պրիվրայոնի արտ գեյմսը եւ վիլիկինի պրիվրայոնի դարքսակը կգրեն թե կակայնը բուս լավա խաշլամա օ լամա խաշլամա ինչ լավա խաշլամա դու զդ լավ լավա լավա تنس ֆիրմա կային ինտերեսը գիտես նա չէ գիտես Չէ։ Ես էլ յուղի մեջի ժիցելների ձենից հանի, նոր գիտես, չէ՞։ Ահ, Ժորդան, այսօր երկու հատ վիդեո դուրս գալու, որից մեկը կլինի յուղը, հուսով ենք դուրս գա, որտեղ հենց չեմ նկարել, թե որ դուրս գա։ Անես քեզ։ Դու իմ գիրքն, ոսկի։ Էй, բան։ Որը քիտո վետի քեզի։ Դուստե։ Գնա գնա։ Դա սա տապե, կարա մի ամիտ ջելեսնի բրանյա, ապե, դու ելես առնել ես լավ գիրքից, կստացի։ Չէ, հա, հա, ոչ։ Դե մեր ընկերներին կապահովենք բրանյով, թե լավս կան իրենց բյուջեի։ Նու դա բրա։ Չէ, ես կստացի ոս ստեկ երկա ունեմ, ու են դրանք։ Չէ, մեկին մոտ այդ, մեկին կարամ ես տամ պրինցիպի։ Չէ, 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 հեսա կտամ ես։ Մեր կան, արի, ըհը, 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 ըհը։ Դա գնա դա տղեն։ Տեսեք, լարսի կարի հետևից։ Ահա դու բանը քանդի լավ, ես մինչև ճամփարը փորեմ։ Հա, ես էլ լայնացնում եմ, տիպը, բայց ես բրանյա չունեմ, եթե հառնեմ։ Ահա դու գնա արաբակ բրոնյատ գնա մի քանդի հետ, ես դու գնա բրոնյատ վրով։ Ես իմ ինքերոջը լիքը բլոկ տվեմ գիր։ Հա, դու սոն դու սոն։ Չէ, Ժորջան, դու սարկիս ընդ փորի, դու գնփուսներ լսան։ Չէ, այսա տեղը արդեն հասան կարի։ Չէ, օքեյ, բայց դու մի մտի շտուր մի արա, այսա ես։ Չէ, դու արդյոք չէ, հա։ Ես էլ ճամփին ինքը փորմեմ, որ թե ինչքան շատ այնքան լավ, էլի։ Օգը գավարի Ժորջան։ Չէ, հիմա մենք ինչքան կարանք մերտի բրանյա արենք։ Ուրեմն, ինչքանի զու դասա Օպա, ես ընդառնում եմ, որ թուրջ ունեմ իշ կլինի, որ լավ է, Սավրա Ժորյան մեծ ելեզն թերի կավքենք, տիպի մի վարկյանա, ինչու բոլ։ Ես հասա գաս դու, չեմ մտնում, բայց։ Հա, հա, դիմաց, դիմաց եկա։ Չէ, Ժորյան, եկ դեր մեզ ծեր ելեզն թուրը հիմա առնում ենք։ Չափեն հիշում ես կոնը։ Հա, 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 հա։ Չէ, Ժորյան, կարաս կարաս գաս գիտես, բրո, կարաս գաս մեր այդ տարի։ Լավ, ինքը չեկավ մեր ընկերը։ Չոստեմ ուրես, օպես կողոսեմ, գայսեմ, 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 գայ Ապա մի ոպե, մի ոպե, սխալ ենք եթում, ստը վերևն է այդ բազան սրանց։ Բայց ստա մի բան ջարդա, թե չարա։ Ես դու կիսի։ Ե, ապե չէ։ Մարդ, մարդ, ծեցում են, ծեցում են, ծեցում են, աղբերը կան օգնի, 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 Ուզեմ կարիքի, դու պոյտ էի հա։ Սաչարնի ստոլիք եմ դնում են։ Սյո ժորջան, մենք դարանք էլի սկիլետի չուստել։ Իզում ռուտուն ես։ Արոն, սպանում են, ալմազնիկ ա սպանում քեզի։ Հա, հա, տենում են։ Թուրջ ունի։ Սակ լավ էլ է։ Հա, նարկաման էր որ գայս են արա, ինչ եք ուզում։ Սյո, ահա, սյո կտրտեց։ Իզում ռուտուն ես։ 30 հատ, 30 հատ, 30 հատ։ Գիրքը։ Գիրքը։
Գիրք, օքեյ, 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 Ժորժան, եկեք գիրք առնենք, ըհն, ըհն։ Ապա կսացի մեզ, դես ինչ է պետք, հիմա։ Աղբեր, եկ առ ջարդիր, որ հետ նույնտև է դար։ Այսքան էլ գիրք էլ չունես։ Նու չեմ, օ, բլուս պիսակի Զումրուդ դապի չէ իր ասում։ Ապե, դավե, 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 գիրքր։ Օքեյ, նու ժողրյան դես էր սարսկրգ ուսկասաց, ոպա քիչ շանս էս ասում, ժուրջան, մենք ամեն առնում ենք ալմասնի թուր, չո, որ պրակա չկանենք, ու դրժեր արժանիթել մի քիչ է փորել, որ լևել չտանալ, ինչ կարծիք ես, համե Իզումրուդ կհավաքինք, ժուրջան, պրինցիպի, տակցիկան, վատ, չի, ես կուզնե Ինչի համար ապիր։ Հիմա միած աչարի համար մակսիմալ լևել իշկան է ուզում։ 18 18, օքեյ, այդքան ունենք, ժորջան, վսյո եկեք է թանք, եկեք է թանք ուզ աչարլին է։ Զաշտա իրեք շիպիով նագրոցինք ունեմ։ Բան ունա, վիկա, ժորջան, այկեք սինք մեր ալմազնի թրիս, դաբիճա Նու նագրուտնիկը ժորջան եք եք շիպի անենք, հետե ինչ կտա։ Սետ ապեր զաչար արին, ոչ պան չեղա վրեն։ Ա, շիպի ու զաշտա էրկու, թույն։ Ակնում բորնս, ակնում բորնս, սինաս հետա կիրչի, շիպի զաշտա էրկու, հետե ինչ-որ բան կտ Շատ հագան, լսի, նու, գործեր էտ մանց հաբրո, առայն ճակիր ընդ վրբապ մեկ է տնամ շոտ հագարը հետևըց կայդարսա, ու սկսա պախնել, ապի ինչ կան իր ձյութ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 յ Ա, դաժա աստրատա չկան։ Ուր զագվրանք է բերեցակ։ Սակ երկե խաղաք կրի, ժորժան առանց իմ, ապե մի հոքի ամնացել։ Ապե իրեք հոքու ուդեմ եմ խաղում, իշ մի հոքի ամնացել։ Հա, երկվատա կարմիր, երկվատա կարմիր։ Արա, իրեքն էլ Վարող թուրծ ակը տվեց գնար սախեր սաղին, նուր ժորջան, պրինցիպի էթանք եկրոր տոյնին ինչ ասեցիք, այո, չուք նանք եկրոր տոյն սաղին կտրծենք, սաղաջի կարմիր, մատի կարմիր դայի, ժողորջան, մենք անցանք մեր եկրոր տխաղին, ու մերետ Սիո ժորջան, մի տենանք իշկան կլիրի, ահհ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 
մեկ հատ ունեմ, բայց օ, հեսա քցին։ Քցին, քցին, անգավ, անգավ։ Հեսա ես եկես քցեմ։ Քցեմ բլոկ չեմ տա։ Նե, դուզեր, շակ։ Է, կեր։ Հեսա ես քես բլոկ քցեմ։ Ա, երկու հատ էլ տուր այդտեղը։ 13 հատ պետք է դա։ Նու, 251-ին գումես 10-ը, Ձեր Ջորդան, հիմա մենք դե բլոկ։ Ահա, կայֆուն դրացի մալ ինձ երկսում։ Ձեր եկեք Ջորդան, մենք իզում ռուտնիկ եմ շարնակում ենք հավաքին, իզում ռուտնիկ թե, քիչ իզում ռուտնիկ։ Իզում ռուտնիկ, ու դա կրոցիա։ Դաժա կենթանի աժոք, ես հիշտա եթե չգիտեիք միամ։ Թազա են թուրքական վաֆլիներից է։ Չէ, net, net։ Մերա totally իզում ռուտնիկները։ Նու պրինցիպի Ջորդան, եկեք Pill Games-ը կփորենք ընկնի, ինչու ոչ։ Բա։ Սակ վիսկա շանսկա գնաց գնաց ինձ է բլոկ դու Սարգիս Ինչ ասա կայֆոյին տվիմ հազիվ համբեր է կարա Եպե ինձ խիչ տուրիր կդու մեր ես Ու կայֆոյի ձուզիտ կթոք դա Գիվ մի տպոր կայֆո Եպե համբիր համբերի համբերի այդ տղա Համբիր Համբիր չէ ասում համբիր Դավիցիր համբիր
Նարդկը մնաշող է, սարդկը։ Մարդ լսում աշրորդը, սեն ինչի իրան ձրա տարից ուշ եք ետ միր։ Դու բողկ էր։ Ինչի ինգ էր, որ լավ եմ խաղում։ Այսինքն դու ինչ լսար։ Դու բողկ էս։ Ահա, պետք է դա սլեյ բաբալ։ Ես կեզ ասի բարի տղա, դու ասիր բողկ, այսինքն դու լսում ես, ինչի ուզում ես։ Այո։ Այսինքն դու ես բողկ կլնես։ Այո։ Ահա, ջան, օքեյ։ Ահա, այ լավ է։ Ապես դու կուզեր բադր ջանել, լեյ։ Դիքես, բայց իրավորան որ։ Բայց ապքի տաս ինձ մի բան կոնե, ես 27 հատ իզում ռիթմ։ Դե դա։ 27 հատ իզում։ Դինաստոլկա շտոլի դոբրի։ Ну да, դոբրի։ Դի կգտանի բուս պիլ դոբրի։ Ну Ժորժան, խոսքը մի ամենա արագ երկավստե հավաքը մենք։ Պարտ, բան պիպիլ գեմս, խոսքը մենակ դու ճունես, հա։ Ինչ որ մի հատ հետաքիր նարկամանություն։ Հեսա արի, ես քեզ քեզ կփոխեմ։ Ես կապոտնեի թիմը բրծավ։ Է դու արի, հա։ Չէ, արի, ես դեմ եմ։ Ահա, Կեր, կեր, всё, то Bill Games-ն է top կերկեն ունենա, Ժորժան։ Հն։ Բանը iPhone-ը ասում է ես արի, դու ես iPhone նոր կմանա։ Արդ ջերեսնի կերկեն դու, ինչի՞ դա պետք։ Ահա, դա նարկամանի չէ։ Եսե կարա բարը։ Օպա, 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 one kiss is all it takes. And you loving me in the garden is so good but Պատուր օրես գնացի։ Ոբե ինձ բանա պետք, մինուս ցելի կապ կապուտներ։ Դասը դա պետք ինձ պետք ինձ քարա պետք կարա 10։ Քար որ դու ստանես, ես ոչինչ քար չունեմ։ Բխի չունես։ 12 հատ ունեմ։ Դե որտեղ full almaznik եմ ես արդեն։ Հա, բայց ես լեմ չէ ուզում լեմ դա Skype-ը։ Ուզքան։ Բայց երկեն տվիմ քեզ։ Բայց ես Bill Games-ին հավքիմ կերկա տվիմ։ Ну. Որը դու հիվան չէ, կար դուք թեմային աշխատանք չգիտեք, որ նա երկու հոգի ունի, երիկ չի արա։ Պապիլ Գեմսը ունի, որ իր հոգի ունի։ Այո, լսում եմ։ Չորս, այսինքն։ Չորս։ Չէ, լավ, ինձ արդեն երիկում, հա։ Իզումրուդ կտա, սա այդտեղը մեկ էլ ինստան։ Բազա այս ենց ելնես, ձախ թեքվի ու արի շուտ։ Օքեյ, բայց եթե ունում ես մեկին սպանես բազի։ Երկու հատ նագրուտնիկ առամ, չգիտեմ, մեկ էդ վեկալեկը։ Ապես վիշնի փինում եմ այդ Skype-երը։ Դա այս փիմալերի թուրա պետք է զես, ես փող չունեմ։ Տարսիկ, տարսիկ։ Մի խոսքը դե ասեմ հենց հելմետ ծա խարսիր բացից։ Հա։ Օքեյ, դենս գալիս եմ այդ ճանապարհով, պատանջիկ։ Ուժերդ փորելով ճգիր։ Իս դուր ես արդեն։ Ես արդեն իրաց բազայ։ Դե սպասի եկամ։ Շուտ արա։ Սպասի եկամ, սպասի եկամ։ Սա ծեցել են, շուտ արա, տեսել են, չեմ սանում իրանց։ Հասնում եմ, հասնում եմ դիմացի։ Բայ էսը թախոս։ Հասնում եմ ասում։ Որս բրունյական։ Ոպես ալմասնիկը ելնելով ոտերս։ Դե զայց կայ մարդ հարցակվում ենք ինձ մեն քարտ ու։ Բարի։ Բայց թուր չունեմ, կարո՞ղ եմ ունենաս։ Չէ, արի ստես կարնամ։ Հա ունեմ թուր։ Ուան։ Ահա ես արդեն ունեմ ապա։ Առամ։ Թոբանը կայֆոն կվեկալ էր։ Արա ախպեր ես չեմ ճոգում եմ խփում, բայց խփում եմ, թոյս անդի ունես կարամ։ Ջարդ մի ջարդի կայֆոն։ Մի ջարդի կա։ Մատ, եկեք ան Արթուր ես քեզ նոր։ Օ՜, մենը լավ թուր։ Ալիաս դուրման ֆորես պրակաչկա չեմ անել, Ժորժյան։ Կարա՞ք է ստե բան սարքեք զաչար ստոլիկ, թե չունեք այդքան։ Նու, ես երկուսը քիզում գտնեմ հերիքա։ Ահա, կնայ սիրեք։ Նու, դավայ, всё, շուտ սարքի դավայ։ Մի հատ բա առնեմ ստոլիկը, թե դու պետք է առնես։ Այո, առնեմ։ Դու պետք է առնես, ես չունեմ։ Օքեյ, Ժորժյան, մի հատ X-ը, դու նա սիրել։ Այսինքն, всё, 11 հատ էլ ինքանուրով եղավ։ Դրում ենք ստե, այսեն, ժողովուրդ, ժողովուրդ, դուրդ։ Նմի իչքան ամեր լևելը 20 ու պրինցպի վատ չի։ Մի մեր բրանյան հանում ենք, ապեի կսացի ես վուլ բրանյան չունեմ ինձ։ Կարաս փող տաս, նու, բան էլ։ Բաս ես ես աչարել եմ։ Քեպրտան չիկ, սաշտա էրկու, վսյո թույն, ժողովջան։ Սաշտա էրկու, սաշտա մենք ենք պրինցպի վատ չի։ Դի թրի վրա ինչ ատարի, ապե թրի վրա զարկա Զակավը ռագնիա է ապա իմ թուրը դրսեց։ Մի հատ իմ թրով կխոմ նա չսանով։ Լսի կաղապ ինչ քարտաշի։ Անանա։ Օ օ օ օ օ Ժորյան թույն։ Դեր հանկարծ Զաչարդի ստոլիկը չջարդեց ոչ ոք չանես։ Գիտես ինչ հատավ է ինձ թրի սրա։ Ինչ։ Ալմազնի թուրը աստրատա 3։ Թույն։ Լսի, լսի բազա էպտիկ ենք, մի թանկ դայցանք, չէ։ Հա հա հա, սպասեք մենակ թուրը սանեմ։ Դե ծապե իմ լավ կերկենք օրա։ Զաչարդի ստոլիկը չէ։ Ես գեդինը գցել եմ, մի հատ կայֆոն վեկալ էր կո տունես։ Կայֆը եթե ունես ընդ top կերկիս դու էլի։ Կարո՞ղ է դի դուրընդ կոմներ ես գցեցի։ Գցիր իմ վրա, ես գցեցի դուս։ Հը՞։ Այն լավ կերկից ոսկի։ Հա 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 հա։ Դասեց կայֆը ընթրավ, թե կապ չի տալի։
Give me. Pasi. Așa. Opi. Are să că să almas ta mi-ți tunes. Ինը ուրոնա ցուլես։ Իմը իհարկե իմը ուտ հա, բայց ես մտա ժագվրագնի ունեմ վրանել։ Օ, կրուտ է։ Քսյո, դավա գնացինք։ Քսյո, գնացինք։ Գնացինք, ջուր ունեմ, մենք այդ ուրար։ Չէ՞։ Ոս կատա ներքևի չի արի։ Դե զե, ճորը փորձերը ծակերը սախ գիտի դուրդ ու ստեց գիտի սա այդտեղա։ Նա։ Սախ ծակերը գիտի, մասնակ է դաշկարվում։ Շախտյորը մը։ Ահա, շախտն է չգիտի, բա մայներս փակում։ Ուրեն կետում, ասա։ Դերև։ Օքեյ, օ պրինցիպի ջան, միատի կոմանդա մնացե, որն է կարավա ճունի։ Եթե մենք այդ 4-ին տեսնենք, ընդ միատիկի կարմիր է մնացած։ Կարմիրովա զիգ լայթ է, ճուկմիս 4-ը 4-ից կրիմենակով։ Չի կարա։ Գիտեմ։ Ու գլխակը զաշտա 3-ը։ Իմը ներ չի։ 3-ը։ Այդ նագրոտիկը զաշտա 2-ը, բայց գլխակը զաշտա 3-ը։ Իմը հապե մարդ, հապե կաշմար ապա։ Ապա կեշմարին գիտես։ Կեշմար, no, I don't know. You don't know? Բարի շլավա, որ ես մի հատիկ ծրով խփեմ, ինձ չեն կարա փախնեն, որտեղ։ Լավ, արի, ուր ես, հետո ասես։ Ապա ես կեշմար եմ ցամ ծեցում, թե ճոգեր, ցանտ ասեմ։ Ապա մինուս կեշմար, մինուս զխոլ ծխլոն։ Մի խոսքով, բայց կեշմարն է, չէ՞, հա, կեշմարն է։ Так ուշացես։ Առաջ անգամ գործը ես արեցի, դու դա։ Ես օրը արջի բան առնել, ապա արջի կոմպաս առնել, ինչքան է կոմպասը։ Օպա։ Կոմպասը ունենք։ Ահա դրած է։ Ահա, չէ, ապա 5-ը 6-ը հատ կարաս բանտար։ Օй, 7-ը, 7-ը։ Ճատուին։ Օй, ապա սխալ բան առամ։ Ինչքան ունը։ Դեբիլ արա։ Միստակ ունեմ ես։ Բայց հավ կենտե։ Դեսա տապը մնացել են X-Boy Mine ու Miller Trtrtrtrtrtrt։ Սա կես փորձակ։ Ստա փորձում դնամ ես կողմակողմ մարդին։ Առաջը մեզ իզումրուդը պետք է հավքել շուտ արա։ Okay, բրտան չի, կես մեր բրատաններն են, հա։ Ու դա մերոնց են։ Մերոնց ականներն են։ Bill Games-ը ու skin ունի, տկլոր տկլոր վասը։ Կես բրանյատամ սիրուն skin-ով, հա։ Զա չարջ չկա վրան, պրոստա։ Այն, եսը թուրը ծրաշարարած չի, չէ՞, կայս փոր սիրուն թուր։ Են սա քուիս կամ արդեն մեծ հետ չի։ Չէ, չէ։ Գիտեմ որ իզոմրուտ քսի, ինչքան ունես։ 29։ Քսի շատ է։ Գեր։ Bill Games հոսո, դավա գնացինք։ Ու գնացինք, որ գնացինք իմը էս տուրն է։ Տուր, ինչ տուր։ Էտովա, էտովա մարդը շատ։ Չէ։ Բլոկի դնում դեմս։ Խի։ Այդ քիչ վերտնես։ Դրան տարքսակի 3 տարի գնացել է գշի։ Արա բլոկ եի դնում գսի, արա գնացինք։ Այդ ճոկին, բայց գշի ես գնացեմ։ Քեդը գնացենք։ Bill Games-ի խանգար մենակ սակին։ Բայց թողեք ներքև։ Օքեյ, ջուրը, նու դարսիկ է, այսօր մեր կամանց երնա ոնց որ ասում եյա։ Հրիկա, ես փորեմ դու ասա։ Դա, չէ, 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 գնա։ Գնում ենք, դեռ ներքև։ Չէ, տոշնյա։ Դե այսինքն ծուղը դեմ կնդե։ Ախ, դու այդ կոմանդ ես ասում։ Ամեն օր սպանն արա։ Նոմնա ներքևը։ Կունամնա վերևելն ես։ Խախներ ուտեղ չունես, չի ասենք ընդ դե երկու կոմ կարաս գալես։ Ընդ կոնը վերևից կարաս ես։ Վերև ներքև։ Նա ընդ կարաս փախնես վերև ներքև աճսեղ, ես կարաս փախնես վերև աճսեղ, ներքև չես փախնես։ Դա։ Իսկ ես փախտվես էլի երկե։ Կողը լավուշկա է նրա համար շինապետ։ Մենք գետվենք ընկնում ենք։ Ոսը ներքևից չես գրա վերև ընկնես, так что ջուր ընդժի լավուշկա չեն գրա, պատրաստած են հենցակ ուսկա։ Товар. Товар. Պասի մյուսը։ Понятно и վերև ապա եկա վերև, ինչքան ուժ ունեք, այն էլ ամնա վերևն ասենց ասեմ, 100 բլոկ վերևը։ Բա ոս գրա 100 բլոկ վերևելնի։ Ու դա։ Կարա վերևը ցենք 20 բլոկ ու մի 80 բլոկը առաջա։ Տեսա դրան, դե պիլը ասում։ Պիլի պիլի։ Պիլի պիլի, դու գիտես պիլին։ Արա դու մարդ չես, սակ։ Արա Bill Games duel։ Արա սի շուն արա, այս շուն արա։ Ահ։
Bazat, ia să iasi spinning. La vișcam pe el, lângă dumneavoastră, zeta asta. Hei, țara! Rapid game sense. Hei, nara! Sac, hei, na! Hei, na! Hei, na! Ura! Asta chemat. Ape șatel. Ape, ape, ape. Bun, stă șatel. Hau bloc verev. Hau bloc nerkev. E ce intent? E Zakovic și vor bloc ca asta, ca ni. Ce cuști ca ni? Am e verev, mi-e cu blocă tăia. Nu știu să înțeleg. Păi tu ura. Vezi carer cu Xanhing, apă. Vezi carer cu Xanhing. Carer cu Barsa, mă Vezi carer cu Xanhing, carer cu Xanhing. Vete care go ca san hing ca san hing is ca san hing. Vete care go ca san hing. Ok. Ok bro, ok bro. Jum vete. Vete in eng tepe moti canon care go sa ca. Dure sac. Esi tipa go un ca jo vara si nica capit hevons. Nu da tip da vada mai. Nu e tak skier, eu mers vorbim că ce pentru că gum. Ar du compas mers, e, mi vor încă ira ishodni teris pahni, eș chem gătni. Deci ați ian tot să coordonatele vom, atât deja vor și pentru charters ce cape. Es hapin țin te vor. Ste ec er. Vezi că Xanhing, vezi că arăt cu Xanhing, când ați te marci că... Porți, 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 gâtne, să sacă gâtne. Tu ures? Yes, mă nu-mi gără urmă. A, vezi, tu, tu, nu, tu, tu, nu, nici vor ceap informația, tu ures, vor mă închimă la încurgang. Vă se? A, hapeți, hapeți! Jarteți! Jarteți, mă chimică! Aaaa, de marge! Tata tu e cu killerul. Jordan, ies în gali, e crostec. Nu mi-i hoți că să-mi snar că m-am hagăr tu să-i cam lor, n-am pai mă încec mă rând de nec like-ere. Păr un tăc vei cali chini și zire de arsi cum găhin că pe la tiaine zavăr. Iev de arsi cum găhin și că pe daine zavăr. Mă că pasi ne-ai o bolurin, păcanet. Păcanet. Ah, mai mult de atât.